Սալիկների նոր, բազմազան և ժամանակակից տեսականին արդեն իդեալ համակարգում է։ Այժմ տեսակապով կզրուցենք աշխարհագրագետ քարտեզագետ Ռուբեն Գալիչյանի հետ։ Շնորհակալ եմ, պարոն Գալիչյան, մեզ միանալու համար, դուք ինձ լսում եք։ Այո։ Պարոն Գալիչյան, 3 Բրյուսելում ավելի քան 4 ժամ տևած բանակցություններից հետո Շարլ Միշելը հայտարարեց, որ Հայաստանը եւ Ադրբեջանը վերահաստատել են միմյանց տարածքային ամբողջականությունը ճանաչելու հանձնառությունը, ընդ որում այս անգամ Շարլ Միշելը հստակ նշել է երկու երկրների տարածքների թվերը քառակուսի կիլոմետրերով, հավելել, որ առաջնորդները վերահաստատել են իրենց հանձնառությունը 91 թվականի Ալմա-Աթայի հռչակագրին։ Ինչ սահմաններ է ենթադրում Հայաստանի 29800 քառակուսի կիլոմետր և Ադրբեջանի 86600 քառակուսի կիլոմետրը, ու արդյոք Հայաստանի կողմից Ադրբեջանի տարածքային ամբողջականության ճանաչումը նշանակում է նաև Արցախը ճանաչել Ադրբեջանի կազմում? Տարածքները, որ խոսում եք դուք, այդ նշվել է Շարմիշելի կողմից, դրանք նույնն են, ինչ որ խորհրդային օրերին են։ Այսինքն, երբ որ սահմանադրությունս խորհրդային շտաբը սահմանները գծեց և վերջնականացրեց 1970-ական թվականներին և սկսեցին տպագրել մեր հայաց սահմանների քարտեզները, այդ օրվանից սկսած մեր սահմանները եղել են նույնը 86600 ադրբեջանինը, 29800-ը Հայաստանինը, բայց դա չի նշանակում, որ դա նույնպես միշտ է եղել այդպես։ Երբ որ առաջի հերթին 20-ական թվականներին երկու հանրապետությունը ստեղծվեցին և արդեն Նախիջևանն ու Արցախն էլ նվիրվեցին Ադրբեջանին, այսպես ասած, այդ ընթացքում Հայաստանի տարածքը 31000 քառակուսի կիլոմետր էր։ Բայց այսօր, քանի որ մենք արդեն համաձայնել ենք 1991-ին, որ այդ օրվա քարտեզներով պիտի սկսենք մեր աշխատանքը, սահմանագծումը, առաջի հերթին պետք է այդ քարտեզները, որոնք ասվում է 1991 թվականին, բայց այստեղ մի Թյուրըմբռնում կա, քարտեզները չեն գծվել 1991 թվականին, քարտեզները պատրաստվել են դրանից առաջ 1970-ական թվականներին, դրանք խորհրդային գեներալշտաբի քարտեզներն են, որոնք գործածվեցին 1991-ին, երբ որ անկախություն ներդրվում տարբեր հանրապետություններին։ Դա միայն Հայաստանի, Ադրբեջանի չի, դա վերաբերում է նաև մյուս հանրապետությունների, 10 հանրապետությունների և Ռուսաստանի Դաշնության։ Բայց այդրանք նույն քարտեզներն են, ինչպես որ խորհրդային միությանը։ Քանի որ Արցախը, Ղարաբաղը սովետական օրերին ներառված էր Ադրբեջանի տարածքի մեջ, այդ 86640 կիլոմետրն էլ ներառում է Ադրբեջանի տարածքում, ներառում է նաև Արցախ։ Պարոն Գալիչյան, եթե Արցախի, այստեղ խնդիրը տարբեր է լինում, երբ որ գալիս ենք Արցախի, Հայաստանի և Ադրբեջանի սահմանն ենք խոսում, դա այդ 91 թվականին է, բայց Ադրբեջանի ներքին տարածքում ինչ է կատարվում, արցախցիները ուզում են անկախանալ, թե չեն ուզում անկախանալ, ինչպես հանրակրվե անցկացրեցին 1991-ին անկախանալու, դա արդեն տարբեր խնդիր է, չի վերաբերում մեր և Ադրբեջանի միջև եղած սահմաններին։ Դա ներքին Ադրբեջանի տարածքում գտնվող մի հողամաս է, որ բնակվում են հայերը, որոնք ցանկացել են ժամանակին անկախանալ։ Պարոն Գալիչյան, քննարկումից դուրս են մնում Ադրբեջանի կողմից այդքան շահարկվող անկլավները, ու ինչ եք կարծում, այս պահի դրությամբ Ադրբեջանը պատրաստ է Հայաստանի տարածքային ամբողջականությունը ճանաչել։ Ադրբեջանը Հայաստանի ամբողջականությունը ճանաչել է 1991 թվականին անկախության օրից, բայց կրկնակի ճանաչել է, այո, ճիշտ է, պետք է որ ճանաչի, և եթե Հայաստանի ամբողջականությունը ճանաչի, սահմանների ճանաչի, ապա իր ձորքերը պիտի Հայաստանի ինքնիշխան տարածքը մտած շրջաններից, որոնք շուրջ 220 քառակուսի կիլոմետր են, հեռացնի, պիտի իր ձորքերը հանի այդտեղ, բայց չգիտեմ, արդյոք Ալիևը ծրագիր ունի այդ գործանալուց, թե ոչ, թե ուրիշ խոստումների նման խոստումը գտա, որ Լաչինի միջազգը բաց է, փակ չէ և այլն, միշտեղ փակ կմնա և ոչ միջազգային ատյան էլ չի պարտադրել նրան, որ դա բացի, քանի որ նրան ոչ ոքի խոսքը չի լսի։
Այս դեպքում էլ եթե մեր տարածքային ամբողջականությունը ճանաչի, արդյոք ով կվստահեցնի, որ նա պիտի դուրս գա Հայաստանի ինքնավարձ ինքնիշխան տարածքը գրաված, ներխուժած իր զորքերին, որոնք արդեն խրամատավորվում և հիմնավորվում են իրենց գրաված տեղերում։ Պարոն Գալիչյան, իսկ եթե դուրս չեն գալիս, որովհետև գլխավոր շտաբից հայտնել են, որ հիմա ադրբեջանական կողմը 139 քառակուսի կիլոմետր տարածքում գտնվում է Հայաստանի ինքնիշխան տարածքում, եթե ճանաչում են հետևաբար հետ են քաշում զորքերը, եթե ոչ, ինչ է անում Հայաստանը։ Տեսեք, 139-ից շատ ավել է, 200-ից էլ ավել է դրանց տարածքները, քանի որ եթե այդ 139-ը երևի ջերմուկինը չեն հաշվում, այն տարածքը, որ ջերմուկում են գրավել, կամ էլ Սև լճի տարածքը չեն հաշվում, քանի որ Ադրբեջանը սահմանը կեղծել է և ցույց է տալիս, որ Սև լճից հարավից է անցնում իրենց սահմանը։ Ամեն դեպքում, խորհրդային սահմանների վրա նշված գծերից Ադրբեջանը գրավել է շուրջ 200-ից ավել քառակուսի կիլոմետր։ Եթե նա չի հեռանում, արդեն այդտեղ պետք է եվրոպացիները պետք է մտածեն, ինչպես պետք է պարտադրեն իր Ադրբեջանը իր խոստումները, որ տալիս է, կատարի։ Դա պատժամիջոցների միջոցով է լինում ընդհանրապես տարբեր երկրներին, բայց այս դեպքում Եվրոպան դժվար է համաձայնի պատժամիջոցի ընդարկի Ադրբեջանին, քանի որ նա Ռուսաստանի գազը, որին իրավասություն չի դնելու, որոշել է նրանց բոյկոտել, այսպես ասած սանկցիաների տակ դնել, Ադրբեջանի միջոցով է դնում։ Ուստի իրանց համար Ադրբեջանի միջոցով ռուսական գազ դնելը ավելի ձեռնտու է, քան Հայաստանին օգնելը այս տարբեր խնդիրների շուրջ։ Ուրեմն վերջի վերջո մնում են այն, որ մեր սահմանները մենք պետք է պաշտպանենք։ Ինչպես սոցկի սահմանները անցյալ օրերին մեր երբ որ հարձակումներ եղան, մեր բանակը կարողացավ պաշտպանել և տեղի չտալ։ Եթե մենք, երբ Ադրբեջանը ներխուժեց Սև լճի տարածքը տարի ու կես առաջ, եթե դրա առաջը առնեին ժամանակին, այդ օրերին նրա առաջը կանգնեին, տոնեին, կարա թերևս այս մյուս տարածքներին չէր համարձակվի առաջ։ Բայց դա արդեն մեր խնդիրն է, մենք պետք է կարողանանք այդ գործը մենք ապահովենք մեր տեսեք հաջորդ քայլը, որի ուղղությամբ ըստ Միշելի դրական տեղաշարժը արձանագրվել սահմանագծումն է, Ալիևն ու Փաշինյանը մասնավորապես պայմանավորվել են վերականգնել սահմանային հանձնաժողովների աշխատանքը, նաև համաձայնել են, որ սահմանի վերջնական դելիմիտացիան պետք է տեղի ունենա բանակցությունների միջոցով, հիմա որը պետք է լինի առաջին քայլը։ Առաջին քայլը, եթե սահմանագծումը լինելու է, ուրեմն այնտեղ, որ կանգնած ենք այսօր, այդ տարածքները կոնն են։ Ուրեմն Ադրբեջանը իր Հայաստան ներխուժած զորքերը պիտի բոլորը հանի, քանի իր տարածքի վրա, ինչպես որ 2020 թվականի համաձայնագրի մեջ է, որ պիտի վերադառնային խորհրդային սահմանների վրա։ Եթե այդ չի կատարվում, հնարավոր չէ սկսել նույնիսկ սահմանագծման։ Այսինքն, երբ որ սկսեցինք սահմանագծումը, մենք դեֆակտո ընդունում ենք, որ Ադրբեջանին գրաված տարածքներն իրեն են։ Դա հնարավոր չի անել, մինչև Ադրբեջանը իր գրաված տարածքից դուրս չգա, ես չեմ տեսնում սահմանագծում սկսելու ապշարժարիտը, ինչու պիտի սկսենք, երբ որ նրանք գրավել են մեր տարածքից։ Պարոն Գալիչյան, մեկ առաջընթացի մասին ևս խոսում է Միշելը, նշել է, թե կողմերը հստակ առաջընթաց են արձանագրել հաղորդակցության ու տնտեսական ուղիների բացման հարցում, Եվրոպական խորհրդի ղեկավարը ասել է, թե դիրքորոշումները այժմ շատ են մոտեցել հատկապես դեպի Նախիջևան և Նախիջևանի միջոցով երկաթ գծի վերագործարկման հարցում, արդյոք սա նշանակում է, որ Զանգեզուրի միջանցքի մասին գաղափարից հրաժարվել են Ադրբեջանում կամ գուցեև հակառակը։ Եթե Նախիջևանի միջանցքի մասին, ճանապարհի մասին են խոսում, որ պետք է Ադրբեջանը միացնի Նախիջևանին Արաքսի հատի անցող ճանապարհով կամ երկաթ գծով, դա պետք է նշանակի, որ դա հայկական երկաթգծ է, միայն մեկ իրավունք է տրվում ադրբեջանական գնացքները այնտեղով անցնել, մտնել Հայաստանի տարածք, մյուս կողմից էլ դուրս գան Հայաստանի տարածք, բայց դրան զուգահեռ մենք չենք կարող միակողմանի միայն այդ մեկ ճանապարհը բացել, և Ադրբեջանը Հայաստանից դեպի Ջուրֆա ճանապարհը երկաթուղակիցը, որ անցնում է Նախիջևանի միջով Հայաստանի համար պարսկական սահմանը հասնելու, դա չբացի, երկուսը պետք է միասնաբար բացնեն,
Եթե մեկը բացվի, մյուսը չբացվի, այսինքն առաջինը մենք տեղ ենք տալի Ադրբեջանին անցնի, իր ուզած տեղով, ինք մեր շահը մենք չենք պաշտպանի։ Առանց երկուսեք պիտի լինի ադակ գործողությունը, երկուսը միասին կատարվի։ Եթե դրանք կատարվի, մենք Երևանից կգնանք մինչև Զուլֆա մտնելով ադրբեջանական տարածք, նրանք էլ Ադրբեջանից կգնան Նախիջևան, Մեղրիի մոտով Հայաստանի տարածքով անցնելով։ Շնորհակալ եմ Անչապարոն Գալիչյան զրույցի համար, հիշեցնեմ տեսակապով զրուցում ենք աշխարհագրագետ քարտեզագետ Ռուբեն Գալիչյանի հետ։